Բարելույս, Ռեոփեն մեդիայի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում Ռի-Նյուզ լրատվականի առավոտվա թողարկումը, մենք աշխատում ենք հանուն Հայաստանի Հանրապետության, ես Լուսինեն եմ Ղարսայան։ 3 խոշոր հրդեհեր բռնկվել Մալաթիայի շուկայի մոտ, կոշիկի, կաշվի ու սոսնձի պահեստում։ Կրակն ամենայն հավանականությամբ բռնկվել է հոսանքալարերի կարճ միացման պատճառով, դեպքի վայր են շտապել 6 մարտական հաշվարկներ, ապա ևս 4-ը, ինչպես նաև մեր նկարահանող խումբը։ Մի քանի 100 մետրից երևացող այս ծխի օջախը Մալաթիա տոնավաճառի հարևանությամբ է։ Այրվել է մոտ 1000 քառակուսի մետր տարածքով կոշիկի պահեստը։ Ներսն էինք, ապրանք էինք առնում ավտոշուկայից, մեկը հեռախոսով խոսելով իջնում էր, ասում էր պաժառա։ Այդտենց ընկերուհուս հետ է, ընկերուհիս իջավ ներքև տեսնի ինչա, մինչև այդ կրակ ուժեղ կպավ։ Դուրս ենք եկել, տեսել ենք ուժեղ վառվում է այս ամեն ինչը։ Տարածքը գազաֆիկացված չէ, թե ինչից է բռնկվել հրդեհը դեռ պարզվում է։ Հարևան խանութների աշխատակիցները կարծում են, պատճառը հոսանքալարերի կարճ միացումն է։ Շտապօգնության աշխատակիցները առաջին օգնություն են ցույց տվել այս տղամարդուն, որը այրված տաղավարներից մեկի տերն է։ Հրդեհը մարելու համար նախ 6, ապա ևս 4 մարտական հաշվարկ է պետք եղել։ Հրդեհը մեկուսացվել է 15:53 րոպե, այս պահին կատարում են հետհանգեցման աշխատանքներ, այրվող օջախներ չկան, միայն ծխապատ տարածք գոտիներ կան, ծխացող օջախներ։ Ըստ նախնական տեղեկությունների պահեստում, որն ամբողջությամբ այրվել է, եղել են սոսինձ, կաշի և կոշիկ։ Մերի Դանիելյան, Ստեփան Տիգրանյան, Ռիոփեն մեդիա։ Հովանավանքում կատարվածի մասին 3 այնտեղ արտակարգ իրավիճակ էր, դրությունը լարվել է, երբ Մայրաթորի պատվիրակները Տեր Արամին են ներկայացրել կարգալույծ լինելու փաստաթուղթը և պահանջել են ծես չիրականացնել, իսկ այդ պահին եկեղեցում պսակադրություն պետք է լիներ։ Հենց հարսնքավորների ներկայությամբ էլ կարգալույծ քահանայի կողմնակիցներն ու հակառակ կողմը սկսել են հաշիվներ մաքրել։ Տեղի է ունեցել քաշքշուկ, օգտագործվել է եկեղեցուց ու հոգևոր կյանքից հեռու բառապաշար, ու այս ամենից հետո Փեսայի հայրը հրաժարվել է, որ զույգին նախկին քահանան պսակի, մանրամասները դիտենք ռեպորտաժում։ Արդեն նաև փաստաթղթով հաստատվեց կարգալույծե Արամ քահանան և այսուհետ գրելու է Ստեփան Ասատրյան Ավազանի անունը։ Այսօր Մայրաթորից պատվիրակություն է գնացել Հովանավանք գրությունը փոխանցելու։ Քաշքշուկ է սկսել եկեղեցու բակում, երբ վեճը թեժացել է քահանայի կողմնակիցների ու հակառակորդների միջև։ Տարակուսած հավատացյալները չգիտեին շարունակել ամուսնական ծեսը, թե ոչ։ Մեկ ասում էին. Արսանիքա, թողեք մեր արարողությունը ավարտենք, ինչ ուզում եք արեք այդ միկրոֆոններով ձեզ։ Ավելի ուշ տեղեկություն տարածվեց, թե հրաժարվում են մասնակցել պսակադրությանը։ Աբրեք շատ։ Կաթողիկոսը չի կարող կին ու երեխեք ունենա։ Արուն Ասատրյան չի Տեր Արամա։ Նկարները ունեմ, ապրելու տեղը ունեմ։ Պարոն Ասատրյան, Կաթողիկոսը չի կարող ամուսնական կյանքով ապրի, դե գնացեք։ Չի ենթարկում Ստեփան Ասատրյանը կամ Արամ քահանան, իր այս դիրքորոշման մասին շատ էր ասում, հիմա գործնականում ցույց տվեց։ Դուք որպես քահանա այլևս չեք կարող, որպես քահանա չեք կարող լինել այնտեղ, որտեղ պատշաճ է քահանաներին լինելու, այսինքն խորանի վրա, ատյանում, դասերում եւ ավանդատներում։ Մնացածը ձեր գործն է։ Ով է սա ձեզ։ Ոչ մեկ չի գնում։ Ինչա նշանակում ով է ասի, եղբայր, ինչա նշանակում ով է ասի։ Հիմա ես փոխանցում եմ։ Ում ասացնեք փոխանցում։ Ասեցի, չէ։ Դիվանատան։ Այո, դիվանատան։ Ես ասեմ չեմ ընդունում սա։ Ով տվել է։ Ես փոխանցեցի։ Հիմա գնացեք իմ խոսքի իրենց փոխանցեք։ Չեմ ընդունում։ Դուք հարգեք։ Ես այդ կառույցը չեմ հարգում, ով որ էս թուղթ ուղարկել է։ Դե որ վերջացրեցին գնացեք այստեղից։ Հիշեցնեմ Արամ քահանան կամ Ստեփանը Կիրակի պատրաստվում է պատարակ մատուցել, որին ներկա կլինի նաև վարչապետ Փաշինյանը։ Եվ ես հարց ունեմ, էլի, օրինակ, չգիտեմ, երեխա մկրտելու համար, փոքրիկ երեխային ավետարանը տալու համար քահանան չի կարող քահանայություն անել, բայց կուսակրոնության ուխտը ընդունած եւ սիրուհիներ ունեցող
կին երեխաներ ունեցողը կարա հաղորդություն տա, իր տված հաղորդությունը համարվում է հաղորդություն, իսկ ուղղակի եկեղեցու խնդիրները բարձրաձայնած հոգևորականի հաղորդությունը հաղորդություն չէ կամ։ Սիմոն Հովանիսյան, Reopen Media։ Այս ամենի ֆոնին հարց է առաջանում, եթե հիմա է իրավիճակը այսքան լարված, հետաքրքիր է Կիրակի Փաշինյանի մասնակցությամբ պատարագի օրը ինչպիսին կլինի այն։ Հատկապես, որ ամեն օրվա հետ մի նոր սկանդալ է հայտնվում մեդիա դաշտում, վերջին սկանդալի կիզակետում Մայրաթոռի արտաքին հարաբերությունների բաժնի տնօրեն Նաթան արքեպիսկոպոսն են, նրա հասցեին բավականին ծանր մեղադրանքներ են հնչում ու ամեն ինչ ավելի է լրջանում, որովհետև խոսքը սեռական մեղադրանքների մասին է Տեր Նաթանից և եկեղեցուց որևէ արձագանք ստանալու համար մեր համառ ջանքերը տապալվել են, ու ի տարբերություն եկեղեցու իշխանությունը չի լռում։ Նաթան արքեպիսկոպոսին են կանչել հարցաքննության օրերս տարածված ձայնագրության առիթով։ Արդյոք ինքն է խոսում համացանցում տարածված ձայնագրությունում։ Սրբազանը պատասխանել է, որ անօրինական ճանապարհով ստացված ձայնագրության վերաբերյալ ասելիք չունի։ Այս մասին Reopen Media-ին քննչական կոմիտեից են հայտնում։ Ձայնագրության հրապարակումից հետո հիմա էլ Նաթան արքեպիսկոպոսի անունն է հաճախ շոշափվում։ Հնչում են մեղադրանքներ, որոնց եկեղեցին չի շտապում պատասխանել։ Ջերմանում ֆուտբոլ էին խաղում։ Նաթանը այն ժամանակ վարդապետ էր, գալիս էր, դες մոտիկից նայում էր, ժպտում էր, ասում էր, շորտիկ ինչեք հագել, ձեր ոտքերը ինձ գայթակղեցնում են։ Ու հետո այս ավակ կուրսի տղաները կամ վերակացուները մեզ ասում են հանկարծ չգնաք, իր սենյակը չմտնեք, վտանգավոր է։ Եկեղեցու լռությունը մեկնաբանում են իշխանական շրջանակներում, օրինակ պատգամավոր Վահագն Ալեքսանյանը այդ լռության մասին ասում է, հո ընդդիմադիր ցույցից հրաժարված քահանա չի, որ միանգամից կարգալույծ արվի։ Չորրորդ օրն է, ինչ եկեղեցու նախկին սպասավորը հայտնել է, որ գործող արքեպիսկոպոսներից մեկը Ճեմարանի տղա պատանիների նկատմամբ սեռական ոտնձգություններ է կատարել։ Կտրիչենց կողմից ուղիղ 0 արձագանք, ոչ հերքել են, ոչ ասել են ուսումնասիրություն կանենք, ոչ ասել են կարգապահական վարույթ կհարուցենք։ Եկեղեցին լռում է ու ելի պատասխան հաղորդագրություններ չկան, ոչ առցանց տիրույթում, ոչ էլ մեծ հարցազրույցի տեսքով։ Միայն մի արձագանք կար Կիրակի օրվա պատարագի մասին, Տեր Արամը կամ Ստեփանը աշխարհի կանունով իրավունք չունի պատարագ իրականացնել ըստ Մայրաթոռի։ Կրոնական էջերն են հղում անում պատմական կրոնական դեմքերին։ Կարգալույծ քահանան չի կարող սուրբ պատարագ մատուցել։ Եթե ուզում եք նզովքի տակ ընկնել, ապա առաջ։ Բոլոր մասնակցողները պաշտոնապես հրաժարվելու են հայ առաքելական եկեղեցուց, այսինքն հրաժարվելու են հետագայում մասնակցել եկեղեցու խորհուրդներին, քանզի ինքնակամ առանձնանալու են։ Ով արհամարելով եկեղեցին, ուրիշ ժողով կկազմի իբրև աղոթատուն, առանց եպիսկոպոսի եւ քահանայի հրամանի, նզովյալ լինի։ Զուգահեռ իրականության մեջ Տեր Արամը կամ Ստեփանը նոր է օծվել քահանա, այս մասին Նիկոլ Փաշինյանն է հայտարարում ազգային ժողովի ամբիոնից։ Ասում է, կաթողիկոսն ինքը կարգալույծ է, ոնց կարող է կարգալույծ հռչակել այլ հոգևորականի։ Ես որպես հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու հավատավոր հետևորդ, այս ամբիոնից հայտարարում եմ, որ Կտրիչ Ներսիսյանը վաղուց կարգալույծ է, ինքը հոգևոր դասի մեջ չի։ Ինքը ընդամենը մարդ է, որը բռնազավթել է Մայրաթոռը մի խումբ իր նման կարգալույծ խմբակի հետ, եւ մենք որպես հանրություն իրավունք այդ բանն էլ, որ ասում են եկեղեցի կառավարություն բանը, կոնֆլիկտը։ Մենք ո՞նց կարանք մեր եկեղեցու հետ կոնֆլիկտ ունենանք։ Ես ասում եմ, հայաստանյաց առաքելական եկեղեցին իմ սրբությունն է, ես իմ սրբության հետ ո՞նց կարամ կոնֆլիկտ ունենամ։ Մենք կոնֆլիկտ ունենք հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին պղծողների հետ։ Տեր Արամը կարգալույծ լինելու օրը պայման էր դրել, եթե մինչև երեկո որոշումը չփոխեն, ինքը միանալու է վարչապետին։ Հիմա մի քանի հարցադրում է անում Մայրաթոռի դիվանապետին։ Նա կարգապահական հանձնախմբի նիստերի արձանագրություններն է ուզում, որ արձագանքի իր հետագա քահանայագործության վերաբերյալ։ Ցավոք հայրապետական տնօրինության մասին նախ տեղեկացել են Facebook սոցիալական կայքից, ապա մեկ օր անց նոր պաշտոնական Մայրաթոռից ձեր միջոցով։ Իդեպ խորհրդակատարություններից հետո եմ համացանցում հանդիպել այդ որոշման մասին եւ այստեղ հարց է առաջանում։ Facebook-ից հոգևոր հովիվ ինֆորմացիայի փոխանցման ճանապարհին ինչ է կատարվել Սուրբ Հովանավանքում։ Տեր Արամը կամ Ստեփանը, որը կարծում էր, թե այս տարի իր ոչ թե խաչելության, այլ հարության տարին է լինելու, Կիրակի պատարագ կմատուցի Հովանավանքում։ 1600-ամյա վանքը եկեղեցու հովանու ներքո է, բայց դա էլ չի խանգարի։ Նախորդին Փաշինյանը հայտարարեց, այդ եւ մյուս եկեղեցիները իր բնորոշմամբ կվերադարձվեն հանրությանը։ Այդ առիթով Տեր Զարեհն է գրառում արել, ասում է, Հայաստանի գործող այդ վանքերի եւ եկեղեցիների
եկեղեցիների նպատակային առաքելությունը վտանգված է։ Բարձրաստիճան եկեղեցական պաշտոնյաների ձերբակալությունները, կալանավորումները եւ դատավճիռները հստակ մարտահրավեր են կրոնական ազատությանը։ Նման միջոցառումները կամայական եւ անհիմն միջամտություն են եկեղեցու գործունեությանը եւ կարող են դիտվել որպես հարձակում կրոնական համայնքի վրա։ Այս հայտարարությունն էլ տարածել է եկեղեցիների համաշխարհային խորհուրդը։ Ըստ նրանց Հայաստանում իրավիճակը դուրս է գալիս հոգևոր դաշտի սահմաններից, վերածվելով ազատ խղճի եւ քաղաքացիական իրավունքների խնդրի։ Սիմոն Հովանիսյան, Reopen Media։ Մեծի տանն Կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինը Օտավայում հանդիպել է Կանադայի վարչապետ Մարկ Քարնիի հետ Հայդատի Կանադայի հանձնախմբի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Խոսել են Հայաստանի ինքնիշխանության, Արցախ վերադարձի իրավունքի, հայկական մշակութային վտանգված ժառանգության պաշտպանության, Բաքվում ապօրինաբար պահվող հայ գերիների ազատ արձակման մասին։ Քրիստոնյաների ու հայ համայնքի նկատմամբ հարգանքի բացառիկ օրինակ են ցուցաբերել մեր հարևան Իրանում, Թեհրանի կենտրոնում հայկական Սուրբ Սարգիս եկեղեցու հարևանությամբ մետրոյի նորակառույց կայարանը պաշտոնապես անվանակոչվել է Սուրբ Մարիամ։ Հայկական եւս մեկ անկյուն Թեհրանի սրտում։ Սուրբ Մարիամ մետրոյի կայարանն է, մի վայր, որտեղ արվեստը, ճարտարապետությունը եւ հավատքը միահյուսվում են։ Իսլամական Հանրապետության մայրաքաղաքի ամենանոր եւ ռազմավարական նշանակության կայարաններից մեկը կրում է քրիստոնեական աշխարհի ամենապաշտելի սրբի անունը, դառնալով կրոնների համակեցության խորհրդանիշ։ Անվան ընտրությունը պատահական չէ։ Կայարանը գտնվում է Թեհրանի հայ համայնքի համար կարևորագույն կենտրոնի Սուրբ Սարգիս մայրտաճարի եւ Սուրբ Մարիամ անունը կրող այգու հարևանությամբ։ Թեհրանի քաղաքային խորհրդի ներկայացուցիչը հաստատեց, որ թեև կայարանները սովորաբար անվանվում են աշխարհագրական տեղանուններով, այս դեպքում բացառություն է արվել որպես հարգանքի տուրք Սուրբ Մարիամի եւ Թեհրանի հայ քրիստոնյա համայնքի նկատմամբ։ Մեր հիմնական առաքելությունը Թեհրանի ողջ տարածքում մետրոյի ցանցի ընդլայնումն է եւ հաշվի առնելով կայարանի գտնվելու վայրը հայտնի Սուրբ Սարգիս եկեղեցու հարևանությամբ այն անվանակոչվեց Սուրբ Մարիամ Աստվածածնի անունով։ Կայարանի ճարտարապետությունը կամարակապ առաստաղներից մինչև գունային լուծումներ ոգեշնչված է հենց հարևանությամբ գտնվող եկեղեցուց։ Որմնանկարները, քանդակները եւ զարդանախշերը պատմում են սիրո ու ողորմածության մասին։ Պատերի գերիշխող կապույտ գույնը նույն երկնագույնն է, որը օգտագործվել է Սուրբ Սարգիս եկեղեցու խորանում։ Այս նախագիծն ունի նաև խորը քաղաքական եւ սոցիալական ուղերձ։ Թեհրանի ամենանոր եւ կարևոր մետրոյի կայարաններից մեկի համար Սուրբ Մարիամ անվան ընտրությունը հաստատում է, որ Իրանում կրոնական խորհրդանիշների հանդեպ հարգանքն իրանցի ժողովրդի քաղաքակրթության եւ մշակույթի անբաժանելի մասն է։ Ժողովուրդ, որ հարուստ է իր բազմազանությամբ։ Թեհրանի քաղաքային իշխանության այս քայլը մեծ ոգևորությամբ է ընդունվել նաև Երևանում։ Շատ լավ, որ մուսուլմանական երկրում քրիստոնեական սրբապատկերներ կան եւ այլն, շատ հաճելի է, շատ ընդունելի է։ Ես լավ եմ զգում, իհարկե, որ այդ երկրում քրիստոնեությունը հարգվում է, հավատարմությունը լավ բան է, երբ որ երկիր իրար նկատմամբ հավատարիմ են լինում, իրար պաշտպանում են։ Բոլոր երկրների հետ է պետք է մշակութային լրիվ բաներ լինի։ Մշակույթը չի խանգարում, ավելի է մոտիկացնում ժողովրդին, իրար հետ կապեր են հաստատում, էլի։ Դե նախ առաջինը լավ է, որ Իրանը տենց հայկական ինչ-որ մշակույթը հարգում է, միջայլոց հա, Իրանը բարեկամ երկիր է, դրա համար էլ հայկական ինչ-որ տենց մշակույթը շատ լավ է իրանց մոտ։ Դե ուրեմն ինչ-որ հարգանք կա հայերի նկատմամբ, այդ պատճառով էլ արել է, եթե հարգանք չլիներ իրանց համար չէին անի, ինձ թվում է։ Շատ դրական եմ նայում, շատ լավ է, ինչ վատ բան կա, որ Իրանում հայկական, ասենք, մոտիվներով կայարան բացվել, հոյակապա։ Կայարանի պաշտոնական բացումը կիրականանա շուտով քրիստոնեական համայնքի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Աննա Հարությունյան, Միլենա Դանիելյան, Reopen Media։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը Փարիզում հանդիպում է ունեցել Ֆրանսիայի, Եվրոպայի եւ արտաքին գործերի նախարար Ժան-Նոել Բարոյի հետ եւ քննարկել երկու երկրների միջև փոխգործակցության ամբողջ օրակարգը։ Նախարարները մտքեր են փոխանակել ռազմավարական բնույթ ունեցող հարաբերությունների հետագա խորացման ուղղությամբ իրականացվող աշխատանքների, ինչպես նաեւ Հայաստան-Եվրամիություն գործընկերության ընդլայնման շուրջ։ Անդրադարձ է եղել հիբրիդային սպառնալիքների դեմ պայքարի արդյունավետ մեխանիզմներին։
Վերադառնանք Հայաստան, որտեղ հայոց ցեղասպանության հուշահամալիրի վերանորոգման աշխատանքների շուրջ մեծ սկանդալ է ձևավորվել։ Ծիծեռնակաբերդի նորոգման համար հայտարարված 743 միլիոն դրամի մրցույթում հաղթել է մի ընկերություն, որը ինչպես պարզել է իմ գործընկեր Անի Հովհաննիսյանը, հուշարձանների վերականգնման որևէ փորձ չունի։ Նախկինում զբաղվել են սանհանգույցների նորոգումից մինչև ոռոգման ցանցերի կառուցման աշխատանքներով, եւ հիմա բազմաթիվ ճարտարապետներ ու մասնագետներ ահազանգում են, որ ազգային կարևոր խորհրդանիշներից մեկի նկատմամբ այսպիսի վերաբերմունքը կարող է անդառնալի հետևանքներ ունենալ։ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի վերանորոգման շուրջ աղմուկը թեժանում է։ Նախ 172 ճարտարապետ պահանջեց դադարեցնել վերանորոգումը, քանի որ նորոգող ընկերությունը նախկինում հուշարձան վերականգնելու փորձ չի ունեցել։ Ժամեր անց ճարտարապետների պալատը հերքում տարածեց, պնդելով, որ Արթուր Թարխանյան կենտրոնի հայտարարությունը չի համապատասխանում իրականությանը, եւ որ պալատի խորհուրդը որոշել է ձեռնպահ մնալ խնդրի հանրայնացումից։ Եկեք միասին պարզենք, որ կազմակերպությունն է իրականացնում վերանորոգման աշխատանքները, ինչ փուլում են դրանք եւ ինչն է դրդել ճարտարապետներին դրանք վտանգավոր համարել։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը էլեկտրոնային եղանակով մրցույթ էր հայտարարել։ Մասնակցել էր ընդամենը մեկ կազմակերպություն՝ BIDEC ընկերությունը, ու հենց այդ կազմակերպությանն էլ վստահվել էր 6 տասնամյակ անխափան գործած հուշահամալիրի վերանորոգման աշխատանքները։ Ըստ էլեկտրոնային ռեգիստրի ՍՊՕ-ի 75% բաժնեմասը պատկանում է Դավիթ Սեթրակյանին, Հայաստանի Հանրապետական կուսակցության նախկին պատգամավոր Մհեր Սեթրակյանի որդուն։ Վերանորոգման համար կառավարությունը հատկացրել էր 743 միլիոն դրամ։ Հիմա տեսնենք ինչ է ասում օրենքը։ Ըստ պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների եւ պատմական միջավայրի պահպանության եւ օգտագործման մասին օրենքի, հուշարձաններ վերանորոգելու համար փորձը պարտադիր չէ։ Հուշարձանների ամրակայման, նորոգման եւ վերականգնման աշխատանքներն իրականացնում են մասնագիտացված կազմակերպությունները եւ այն մասնագետները, որոնք ունեն համապատասխան լիցենզիա եւ տվյալ հուշարձանում աշխատանքներ կատարելու համար սահմանված կարգով տրված թույլտվություն։ Իսկ արդյոք BIDEC-ը ունի համապատասխան որակավորում աշխատանքը իրականացնելու համար։ Ըստ պետական եկամուտների կոմիտեի BIDEC-ը մասնագիտացված շինարարական գործունեություն իրականացնող կազմակերպություն է։ Բաց է մնում մեկ հարց, մինչև հիմա քանի հուշարձան է նորոգել BIDEC-ը։ Փողոցի ոռոգման ցանցի կառուցման աշխատանքներ, ազգային ժողովի շենքի սանհանգույցերի նորոգման աշխատանքներ, խմելուջրի ցանցերի նորոգման եւ կառուցման աշխատանքներ։ Մի խոսքով կնքված 90 պայմանագրերի մեջ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրը միակն է։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի նախկին տնօրեն Հայկ Դեմոյանը 3 հիմնական խնդիր է առանձնացնում։ Առաջինը առանց որևէ նախագծի չի կարելի սկսել որևէ շինարարական աշխատանք։ Աշխատանքները սկսվել են բանավոր ցուցումով, որ շուտ անեն, որ հասցնեն։ Դա քրեական պատիժ ենթադրող գործողություն է։ Չի հնարավորություն տվել բանավոր ցուցումով ջարդել, ավերել հուշարձանը, որը բառը այստեղ վերականգնել չի սազում։ Խճազանգվածի են վերածել հուշարձանի բնօրինակ մասերը։ Դա երկրորդ քրեական պատիժ ենթադրող գործողություն, այսինքն հուշարձանին հասցվել է անվերականգնելի վնաս։ Եվ երրորդը անորակ բանվորական ուժ։ Խոսել ենք նաև Ծիծեռնակաբերդի համալիրի նախագծի հեղինակներից Սաշուր Քալաշյանի հետ։ Նշանավոր ճարտարապետն էլ է խնդիրներ առանձնացնում։ Աշխատանքները նորմալ վիճակում է գտնվում, ընթանում են մի քիչ դանդաղ, հարցեր կա, որ իրանց թվում է իրանք ճիշտ են անում, հետո պարզվում է, որ սխալ են արել։ Խնդիրներ առաջանում են շինարարների հետ։ Պատճառներից մեկը նա է, որ շինարարական կազմակերպությունը հուշարձանների հիմնանորոգման փորձ կամ չունի, կամ շատ քիչ ունի։ Տենդերը հայտարարել ենք, ուրիշ մասնագիտ չի եղել, ըստ մասնագիտն է եղել, պետությունը առանց տենդերը չի թույլատրում, չպես կերտալ դրան։ 2020 թվականից ԿԳՄՍ նախարարությունում ստեղծվում է պատմության եւ մշակույթի հուշարձանների պահպանության վարչություն, որի կազմում էլ գործում է հուշարձանների վերականգնման բաժինը։ Փորձեցինք կապվել նրանց հետ հասկանալու համար, թե ինչ փուլերով է անցել նախագիծը։ Մեկնաբանություն տալ հրաժարվեցին։ Մեկնաբանություն ստանալ չկարողացանք նաեւ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն Էդիտա Գզոյանից։ Թանգարան ինստիտուտի տարածած հայտարարությունում նշվում է, որ աշխատանքները շարունակվում են։ Նաեւ սահմանվել է աշխատանքների վարման մշտադիտարկում։ Մինչ նման աշխատանքների փորձ չունեցող կազմակերպությունը վերանորոգում է հուշահամալիրը, անհայտ է մնում մի քանի հարցերի պատասխաններ։ Արդյոք շինարարական աշխատանքները կավարտվեն ժամանակին եւ ինչպիսի Ծիծեռնակաբերդ կտեսնեն հուշահամալիր այցելողները ցեղասպանության 11-րդ տարելիցին։ Անի Հովհաննիսյան, Լևոն Ոսկանյան, Էդգար Գուլոյան, Ստեփան Տիգրանյան, Ռեոփեն մեդիա։
Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, որ Մոսկվան ուշադիր հետևում է Գյումրիում տեղի ունեցող իրավիճակի զարգացմանը, քանի որ այն Հայաստանի երկրորդ խոշորագույն քաղաքն է, որտեղ տեղակայված են ռուսական 102-րդ ռազմաբազան եւ Ռուսաստանի գլխավոր հյուպատոսությունը։ Զախարովան հիշեցրել է, որ Գյումրիի քաղաքային իշխանություններն ակտիվ գործակցություն են զարգացնում Դաշնության տարբեր մարզերի հետ։ Գյումրիում է գտնվում նաեւ Պատվո Բլուր հուշահամալիրը, որը նվիրված է ռուս-թուրքական պատերազմների ժամանակ զոհված ռուս սպաներին։ Դիվանագետը շեշտել է, որ օգոստոսին ԱՊՀ երկրների ղեկավարների խորհուրդը Գյումրիին շնորհել է 1941-ից 45 թվականների աշխատանքային փառքի քաղաք պատվավոր կոչումը։ Մենք իհարկե գնահատում ենք հայ-ռուսական հարաբերությունները եւ միշտ աջակցում ենք նրանց, ովքեր պաշտպանում են մեր ժողովուրդների միջև ավանդական սերտ կապերը։ Ինչ վերաբերում է քաղաքապետի ձերբակալությանը, ապա դա Հայաստանի ներքին գործն է։ Սակայն մենք նկատում ենք, որ նախկինում քրեական գործեր են հարուցվել Վանաձորի, Բերդի, Գորիսի եւ այլ համայնքների ղեկավարների դեմ եւ նրանցից մի քանիսը ձերբակալվել են։ Մենք հույս ենք հայտնում, որ նման դատավարությունները չեն հանգեցնի դատական համակարգի եւ ժողովրդի միջև կապի խզման եւ այդ համակարգի հանդեպ վստահության անկման։ Եվս մեկ լուր քրեական լրահոսից Մասիս համայնքի ղեկավար Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Դավիթ Համբարձումյանը դատապարտվել է 6 տարի 3 ամիս ժամկետով ազատազրկման։ Փաստաբան Տիգրան Աթանեսյանը լրատվամիջոցներին հայտնել է, որ վերացվել է գրավը եւ որպես խափանման միջոց կիրառվել է կալանք։ Ավելի ուշ Աթանեսյանը պարզաբանել է, որ Համբարձումյանի դեմ գործը հարուցվել էր դեռ 2018-ին զինված խուլիգանության հոդվածով։ Իդեպ Համբարձումյանը պատիվ ունեմի իմպիչմենթի գործընթացի վարչապետի թեկնածուն էր։ Հանրապետական կուսակցությունը հայտարարել է, որ Համբարձումյանին անազատության դատապարտելով իշխանությունը փորձում է խոչընդոտել վարչապետին անվստահություն հայտնելու մեկնարկած սահմանադրական գործընթացը։ Ֆրանսիայի զինված ուժերի ղեկավարն ուղիղ տեքստով խոսում է առաջիկա տարիներին Ռուսաստանի հետ ուղիղ բախման մասին։ Մյուս կողմից ՆԱՏՕ-ն ցուցադրում է իր միջուկային ներուժը զորավարժությունների ժամանակ։ Ի պատասխան որպես հայելային քայլ Կրեմլը նախագահ Պուտինի անմիջական վերահսկողությամբ անցկացնում է ռազմավարական միջուկային ուժերի սեփական մարզանքները, արձակելով միջմայրցամաքային հրթիռներ։ Հետաքրքիր է այս վտանգավոր խաղում զորավարժությունները իսկապես կվերաճեն բախման, թե կմնան նույն տեղում։ Ֆրանսիայի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ Ֆաբիեն Մանդոնը հնչեցրել է աննախադեպ խիստ նախազգուշացում, կոչ անելով ֆրանսիական բանակին պատրաստ լինել Ռուսաստանի հետ հնարավոր ռազմական բախման առաջիկա 3-4 տարվա ընթացքում։ Դա կարող է դրսևորվել հիբրիդային պատերազմի տեսքով, որի միջով մենք արդեն անցնում ենք, կամ հնարավոր է ավելի կոշտ բախման տեսքով։ Այս հավանական սցենարին լիարժեք պատրաստվածությունը իմ կողմից բանակի առջև դրված առաջնային նպատակն է։ Ֆրանսիացի գեներալը չի թաքցրել, որ ֆրանսիական ռազմական պլանավորման հիմքում ընկած է Մոսկվայից բխող սպառնալիքի գիտակցումը, զգուշացնելով, որ Ռուսաստանը նրա բառերով կարող է գայթակղություն ունենալ շարունակելու պատերազմը մեր մայրցամաքում։ Այս մարտահրավերին դիմակայելու համար Ֆրանսիան նախատեսում է էականորեն մեծացնել իր ռազմական բյուջեն 2026 թվականին հասցնելով այն 57.1 միլիարդ եվրոյի, ինչը կկազմի երկրի ՀՆԱ-ի 2.2%-ը։ Գեներալ Մանդոնի հայտարարություններին զուգահեռ ՆԱՏՕ-ն ավարտին է հասցնում իր ամենամյա Սթիթվուդ նուն, հաստատուն կեսօր միջուկային զորավարժությունները, որոնք այս տարի անցկացվում են Նիդերլանդների գլխավորությամբ։ Դաշինքի պաշտոնյաները շեշտում են, որ զորավարժությունները պլանային բնույթ են կրում եւ ուղղված չեն որևէ կոնկրետ երկրի դեմ։ Այնուամենայնիվ դրանք անցկացվում են Եվրոպայում անվտանգության խստացման ֆոնին, որը պայմանավորված է անօդաչու թռչող սարքերի կողմից օդային տարածքի խախտումների շարքով, որոնց մի մասի համար մեղադրվում է Ռուսաստանը։ Last night, numerous drones from Russia. Ռուսական դրոնները խախտել են Եվրոպայի օդային տարածքը։ Մեր հակաօդային պաշտպանական համակարգերը գործի են դրվել եւ հաջողությամբ ապահովել են ՆԱՏՕ-ի տարածքի պաշտպանությունը, ինչպես նախատեսված է նրանց գործառույթներով։ Մենք տեսնում ենք Ռուսաստանի անդադար հռետորաբանությունը եւ կրկնում եմ, սա պարզապես զենքի ղողանջ չէ։ Մենք ուզում ենք ցույց տալ, որ այս զորավարժությունները կարող են կանել ցանկացած օր։ Իսկ Ռուսաստանը նախագահ Վլադիմիր Պուտինի անմիջական ղեկավարությամբ անցկացրել է ռազմավարական միջուկային ուժերի զորավարժություն։ Добрый день, уважаемые товарищи. Сегодня у нас плановая, хочу это подчеркнуть, плановая тренировка. Այսօր պլանային, ընդգծում եմ, պլանային վարժանք է կապված միջուկային ուժերի կառավարման հետ, ինչպես հենց նոր զեկուցեց պաշտպանության նախարարը։
Կրեմլի մամուլի ծառայության հաղորդմամբ զորավարժության ընթացքում իրականացվել են միջմայրցամաքային բալիստիկ եւ օդային բազմավորման թևավոր հրթիռների արձակումներ։ Ընկեր Գերագույն գլխավոր հրամանատար, առաջարկվում է զորավարժության ընթացքում ստուգել միջուկային զենքի կիրառման թույլատրության կարգը։ Գործողությունները կիրականացնեն Պլեսեցկի տիեզերակայանում տեղակայված շարժական ցամաքային յարս հրթիռային համակարգերը։ Բարենցի ծովում գտնվող հյուսիսային նավատորմի ռազմավարական հրթիռային Սուզանավ Բրյանսկը, ինչպես նաև Ուկրաինկա օդանավակայանից թռիչք իրականացնող M95 MS ռազմավարական ռմբակոծիչը։ Ըստ Կրեմլի զորավարժության ընթացքում դրված բոլոր խնդիրներն ամբողջությամբ կատարվել են, ինչը ըստ ռազմական փորձագետների ցույց է տալիս Ռուսաստանի միջուկային մարտագլխիկներ կրող զենքի հետ աշխատելու բարձր մարտունակությունը։ Մոնիկա Հայրոյան, Reopen Media։ Իսկ այս ընթացքում Թրամփի վարչակազմը միաժամանակ երկու ճակատով է խնդիրներ ստեղծում։ Մի կողմից սպառնում է ռազմական ուժ կիրառել Լատինական Ամերիկայի երկրների նկատմամբ թմրանյութերի դեմ պայքարի անվան տակ, մյուս կողմից երկրի ներսում դաշնային ուժեր է ուղարկում ցույցերը ճնշելու, զայրացնելով տեղի իշխանություններին։ Իդեպ Վաշինգտոն Փոստը պնդում է, որ Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոյին իշխանությունից հեռացնելու որոշումը կայացվել է եւ հետդարձի ճանապարհ չկա։ Ինչը վերլուծաբանների համոզմամբ նշանակում է, որ ամերիկյան հարձակումն այդ երկրի դեմ անխուսափելի է։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ իր վարչակազմն ունի օրինական լիազորություն հարվածներ հասցնելու Վենեսուելայի մերձակայքում գտնվող այն նավերին, որոնք ամերիկյան հետախուզության տվյալներով թմրանյութեր են տեղափոխում։ Թրամփն ասել է, թե հնարավոր է դիմի կոնգրեսին, եթե որոշի ցամաքային թիրախներ խոցել։ Մենք ունենք օրինական լիազորություն, մեզ թույլատրվում է դա անել, եւ եթե մենք դա անենք ցամաքով, մենք կարող ենք այդ հարցով մտնել կոնգրես, բայց մենք ունենք ազգային անվտանգության խնդիր։ Նրանք անցյալ տարի սպանել են 300,000 մարդու թմրանյութերից, այն թմրանյութերից, որոնք գալիս են այդտեղից, եւ դա մեզ տալիս է օրինական լիազորություն։ Թրամփը նաև ասել է, որ կարող է շատ լուրջ քայլերի դիմել Կոլումբիայի դեմ միջազգային թմրաշրջանառության մեջ նրա դերակատարության պատճառով։ Նա Կոլումբիայի նախագահ Գուստավո Պետրոին անվանել է վատ տղա։ Ի պատասխան Գուստավո Պետրոն նույն օրը հայտարարել է, որ իրավական քայլեր կձեռնարկի միջազգային ատյաններին իր հասցեին ամերիկացի պաշտոնակցի հայտարարությունների կապակցությամբ։ Թրամփի վարչակազմի կոշտ դիրքորոշումը դրսևորվում է ոչ միայն արտաքին ճակատում, այլև երկրի ներքաղաքական կյանքում։ Կալիֆոռնիայի նահանգապետ Գևին Նյուսոմը չորեքշաբթի Սթոքթոնում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ կտրականապես դեմ է արտահայտվել դաշնային գործակալների նահանգ ժամանելու մասին որոշմանը։ Դա բացարձակապես կանխատեսելի էր, դա դարեր շարունակ գրված պարզունակ սցենար էր եւ ավտորիտար նախաձեռնություն։ Դուք հայտարարում եք ձեր մտադրության մասին, բանակը ուղարկել փողոցներ, ներքին ոստիկանական գործողություններ իրականացնելու համար։ Դուք խիստ չափազանցնում կամ ամբողջովին հորինում եք հանցագործության վիճակագրությունը, որը իրական չէ եւ չի արդարացնում նման գործողությունները։ Պորտլենդում դատարանը թույլատրել է ազգային գվարդիայի մուտքը ցույցերը ճնշելու համար, թեև այնտեղ իրավիճակը հանգիստ է։ Միևնույն ժամանակ Չիկագոյում ցուցարարները բախվել են ներգաղթի հարցերով դաշնային գործակալների հետ, որի ընթացքում ըստ ականատեսների սպաներից մեկը ցուցարարների վրա անհայտ նյութ է ցողել։ Նրանք ուզում էին ցույց տալ, որ իրենք ավազակներ են եւ կարող են անել այն, ինչ ուզում են։ Եվ նրանք բախվել են մի անձի հետ, ձերբակալել նրան առանց հիմնավոր պատճառի, առանց օրինական փաստաթղթի։ Եվ փոխանակ ոստիկանությունը օգնություն ցուցաբերել վթարի ենթարկված անձին, պարզեր արդյոք նա բժշկական օգնության կարիք ունի, վերցել ու ձերբակալել է նրան։ Թրամփի վարչակազմի վիճառույց քայլերը թե արտաքին քաղաքականության, թե երկրի ներսում իրավիճակը վերահսկելու հարցում ստեղծում են լարվածության նոր օջախներ։ Այս գործողությունները բախվում են ինչպես տեղական իշխանությունների ու ցուցարարների դիմադրությանը, այնպես էլ դատական հայցերի, խորացնելով հակասությունները բոլոր մակարդակներում։ Միաժամանակ Թրամփը համառորեն սրում է Վենեսուելայի եւ Կոլումբիայի հետ հակամարտությունը, սպառնալով ցամաքային գործողությամբ, ինչն արդեն բացահայտ պատերազմի մարտահրավեր է։ Դավիթ Գենջոյան, Reopen Media։ Մի պատմական իրադարձության մասին Հռոմի պապ Լևոն 14-րդը եւ Մեծ Բրիտանիայի թագավոր Չարլզ III-ը միասին աղոթել են Սիքստինյան կապելլայում Միքելանջելոյի ահեղ դատաստան որմնանկարի առջև։ Սա 500 տարվա ընթացքում առաջին դեպքն է եղել, որ Հռոմի կաթոլիկ եկեղեցու առաջնորդը եւ անգլիական եկեղեցու գլուխը համարվող Մեծ Բրիտանիայի թագավորը միասին աղոթել են։ Աղոթքը հնչել է անգլերեն եւ լատիներեն, թագավորական զույգը պետական ացով է Վատիկանում։
Երեկ կառավարության նիստում հավանություն է տրվել տոների և հիշատակի օրերի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի փոփոխության նախագծին։ Այս նախագծով առաջարկվում է հունվարի 27-ը նշել որպես հանուն հայրենիքի զոհվածների հիշատակի և խոնարհումի օր և այն համարել ոչ աշխատանքային։ Նիստի ընթացքում որոշվել է նաև Վայոց ձորի մարզի Կարմրաշենի միջնակարգ դպրոցը, որտեղ սովորում է 2 աշակերտ, միավորել նույն մարզի Հերհերի միջնակարգ դպրոցին, որտեղի տարբերություն Կարմրաշենի դպրոցի սովորում է 62 աշակերտ։ 190 աշակերտի համար նախատեսված այս դպրոցի աշխատողների ընդհանուր թիվը 32-ն է։ Երևանի ավագանու նիստում ձայների 37 կողմ դեմ 2 ձեռնպահ 18 հարաբերակցությամբ ավագանին ընդունել է Լենինգրադյան փողոցը անվանափոխելու մասին որոշումը, այսուհետև այն կկրի ազգային բարերար Քրքրքորյանի անունը։ Նիստի ընթացքում քաղաքապետ Տիգրան Ավինյանը հայտարարել է, որ կառավարությունը կքննարկի Կասկադ համալիրի ավարտված հատվածի վերակառուցման նախագծի հաստատման հարցը։ Ավինյանը հայտնել է, որ նախագիծը դրվել է հանրային քննարկման և երևանցիներն այն հաստատել են ակտիվ քաղաքացի հարթակում։ Ավինյանի խոսքով Երևանի քաղաքապետարանն իր հերթին հնարավորություն կտա հարակից 125-ից 130 հազար քառակուսի մետր մակերեսով տարածքում բիզնես համալիր կառուցել։ Քաղաքապետը հույս է հայտնել, որ Կասկադի շինարարությունը կավարտվի 4-ից 5 տարվա ընթացքում։ Այս շինարարությունը մեկ ամբողջությամբ իրականացվելու է զուգահեռ, այսինքն մրցութային փաթեթում նաև ներառված են բոլոր այն սահմանափակող եւ գրավադրման հնարավորությունները եւ վերահսկողությունը բավականին խրթին եւ խիստ է մեր կողմից դրված եւ շատ հուսով եմ, որ մենք մոտ 4-5 տարում արդեն վերջնական այդտեղ կունենանք ավարտական Կասկադի նախագիծը։ Հեռուստատեսության ու ռադիոյի հարցերով զբաղվող եվրոպացի մասնագետները հավաքվել են Երևանում։ Նրանք քննարկել են ընդհանուր խնդիրները և փորձով կիսվել։ Հայաստանի համար սա լավ հնարավորություն է հասկանալու, թե ինչպես պահպանել ոսկե միջինը խոսքի ազատության և հաճախ անվտանգության միջև։ Ապատեղեկատվություն, քարոզչություն, ատելության խոսք և արհեստական բանականության մարտահրավերներ։ Այսօրվա մեդիա դաշտի ամենասուր խնդիրները քննարկելու համար Երևանում են հավաքվել կարգավորող մարմինների եվրոպական հարթակի անդամները։ 47 երկրների 56 կարգավորող մարմինների ներկայացուցիչները Հայաստանում են մասնակցելու կազմակերպության 62-րդ համաժողովին, որը հյուրընկալում է հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը։ Հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանն ընդգծեց, որ տեղեկատվական տեխնոլոգիաների արագ զարգացումը նոր սպառնալիքներ է ստեղծում, որոնց դիմակայելու համար անհրաժեշտ է համատեղ աշխատանք։ Մարտահրավերները բոլորս գիտենք, դուք բոլորը շատ լավ գիտեք, ինչ է կատարվում տեղեկատվական այս պայթունային զարգացման պայմաններում, ապատեղեկատվությունը, պրոպագանդան, եւ ոչ միայն քաղաքականությունը մեզ վերջի հերթին է հետաքրում անչափահասների վրա ազդեցությունը, երկրի անվտանգությունը տեղեկատվական։ Էփրայի նախագահ Ստեֆանի Քոմին նշեց, որ համաժողովի առանցքում լինելու են մեդիա բազմակարծության, ազատության և կարգավորող մարմինների ռազմավարության հարցերը։ Երկու կարևոր թեմա ենք քննարկելու։ Առաջինը մեդիա բազմակարծությունն է, բազմազանությունն է, ինչպես նաև մեդիայի ազատությունը, և երկրորդը կարգավորող մարմինների ստրատեգիաների դրսևորումն է, որովհետև կարծում ենք շատ կարևոր է, որ կարգավորող մարմինները ունենան ճիշտ ռազմավարական մոտեցումներ մեդիայի կարգավորման բնագավառում։ Համաժողովի շրջանակներում ՀՌՀ անդամ Գոհար Մամիկոնյանը ներկայացրեց Հայաստանի մեդիա դաշտի զարգացման պատմությունը և առկա մարտահրավերները։ Նա նշեց, որ թեև լրագրողներ առանց սահմանների կազմակերպության զեկույցում Հայաստանը տարածաշրջանում առաջատար է մամուլի ազատությամբ, երկիրը բախվում է աննախադեպ մակարդակի ապատեղեկատվության և ատելության խոսքի։ 1991 թվականին ընդունված մամուլի մասին օրենքից ու 95-ին ընդունված սահմանադրական կարգավորումներից բացի Հայաստանը նաև մշակել է մի շարք այլ իրավական ակտեր, որոնք էական դեր են խաղում մեդիայի ազատության, թափանցիկության, լրագրողների պաշտպանության և հանրային տեղեկատվության հասանելիության ապահովման գործում։ Մենք պատրաստակամ ենք աշխատելու մեր քաղաքացիական հասարակության և պետական կառույցների հետ հետագա բարեփոխումներն իրականացնելու համար։ Համաժողովին մասնակցում են նաև ներկայացուցչական պատվիրակություն Թուրքիայից։ Տիգրան Հակոբյանը նշում է, որ նրանց հետ համագործակցությունը կարևոր է հաշվի առնելով Թուրքիայում գործող հայալեզու առցանց հարթակները։ Նույն Թուրքիայում մի քանի հայերեն լեզվով եւ հայկական բովանդակությամբ մենք on-line հարթակներ ունենք եւ թուրքական կողմի հետ աշխատելով մենք փորձում ենք բարենպաստ պայմաններ ստեղծել իրենց հեռարձակման համար։
Մամուլի ազատության պահպանման եւ ապատեղեկատվության, քարոզչության ու ատելության խոսքի արդյունավետ պայքարի համատեղ ջանքերն են, որ կարող են ապահովել առողջ եւ պատասխանատու մեդիա միջավայր, իշահ հանրության եւ ժողովրդավարության զարգացման։ Աննա Հարությունյան, Ստեփան Տիգրանյան, Reopen Media։ Իդեպ Reopen Media-ն ընդգրկվել է այս տարվա ամենաազդեցիկ առցանց լրատվամիջոցների շարքում։ Այս առիթով շնորհավորում եմ մեր թիմին եւ շնորհակալ ենք ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Իսկ այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, մեր հաջորդ թողարկումը ժամը 13-ին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Հաջողություն։